Քասախ ռեստորան, որտեղ շատ գեղեցիկ աղջնակի ծննդյան օր է, Մանեի ծննդյան օրն է։ Եւ նրա քեռին քեռակինը գտնվելով Ռուսաստանում, հարգելի պատճառներով չեն կարողացել ներկա գտնվել, այդ պատճառով մենք եկել ենք նրանց ներկան ստանանք այս պահին։ Տես ինչ նվերը հավանում ես։ Շոկոլադ տանք քեռիի կողմից։ Այսօր գնում ենք Բազմաղբյուր, որտեղ ունենք շատ լավ մեր հետևորդներ, բարեկամներ, մեր տիկին Օլյան եւ պարոն Վանիկը իմ վիդեոները, կարելի է ասել, տեսանյութերը բաց չեն թողնում, անդադ նայում են, նայում են ու նայում։ Իսկ մենք մեծ սիրով հիմա կգնանք ու կուրախացնենք տիկին Օլյային, պարոն Վանիկին, սեր ու հարգանք կտեսնենք։ Հատ էլ են թշում։ Ինտերնետի տղերա։ Տուր ախպեր, տուր էդի։ Ռիպսիմե ռեստորան ենք մենք գնում, ընկերներ։ Այնտեղ հիմա նշանադրություն է։ Ռազմիկ պապիկը գտնվելով Ամերիկայում իր թոռնիկի Նարեկի հետ միասին որոշել են թոռնուհուն եւ սիրված քույրիկին անակնկալ անել։ Հաջորդ նվերն եմ ուզում ձեզ բերեմ հանձնել ու անուշ եք անում։ Այդ ինչ լավ փեսա է, առանց ասել պաչում է, շատ լավ է։ Ես չեմ ասել անակնկալ ում կողմից է, բայց ես որ հարցի կտենա, այդ ժամանակ արդեն կասեմ, այսպես պահի, բացել աչքերդ ու տեսնել քո նվերը։ Ձյունը դունա իրան վերջ իջնում է։ Գյումրեցու նման լավ քեֆ անող չկա, չէ՞։ Ուրեմն ծափ տվող էլ չկա, տես։ Գնում ենք Վիկտորիա ռեստորան, գեղեցիկ զույգի միավորման առիթով շնորհավորանքներ տանենք։ Լավ, հիմա փեսայի կողմը թող ծափեր տան, հա, ես Ամուսնանում են, հայոց սուրբ օջախ են կառուցում Աստծո օրհնությամբ։ Եվ կան մարդիկ, որ բացակայ են այս պահին, ժո։ Նրանք չեն եկել։ Անակնկալը դու ճիշտ ես։ Անի, քույրիկի եւ Կամոյի քո աղբոր կողմից է։